Սրբազան հայր, դուք այն սակավաթիվ հոգևորականներից եք, որ քաղաքացիական բարձր կեցվածք եք դրսևորում եւ արտահայտում եք ձեր մտքերը։ Ըստ ոմանց բարձր, ըստ ոմանց ցածր։ Հասարակության լայն շերտերի համար բարձր։ Այս հարցում հանրային կարծիքներն էապես տարբերվում են, որտեղ է հոգևորի եւ աշխարհիկի թույլատրելի սահմանը։ Հոգևորը առանց աշխարհիկի չի կարող լինել, աշխարհիկը առանց հոգևորի չի կարող լինել, ինչպես մարմինը եւ հոգին։ Այնպես որ այդտեղ հատուկ սահման գծել պետք չի, բայց եթե մարդը աշխարհիկ ասելով հասկանում է այն ամեն ինչ թույլատրելի չի հոգևոր մարդուն, դա արդեն այլ հարց է, այդտեղ սկսում է սահմանը։ Բայց դա գծողը ոչ թե հասարակությունն է, այլ ինքը եկեղեցին է, որ գծում է դա սահմանը, բայց եկեղեցին գծում է բոլորի համար, ոչ միայն հոգևորականների։ Ուրեմն մեր հասարակության մեծ մասը մտածում է, որ այն հոգևոր արժեքները կամ այն հոգևոր պարտականությունները կամ այն հոգևոր սկզբունքները, որոնք կան, պարտադիր են հոգևորականի համար, բայց իր համար պարտադիր չեն։ Այստեղ է, որ հասարակության սխալը լինում է, եւ այստեղ է, որ նման հարց է ծագում, էլի, որտեղ է ավարտվում աշխարհիկը, որտեղ է սկսվում հոգևորը։ Հոգևորի եւ աշխարհիկի այդ սահմանազատումը բոլորի համար է պարտադիր, միայն հոգևորականների համար չի։ Հասարակությանը ինչպես բերել այդ գիտակցմանը։ Դե փորձում ենք բերել 30 եւ ավելի տարիներ, բայց հասարակությունը համառում է։ Հասարակությունը համառելով սահմանազատում է դնում հոգևորականի եւ աշխարհականի միջև։ Ասելով որ ասենք, այս ինչ բան հոգևորականին չի կարելի, բայց ինչ կարելի է։ Այդպիսի բան չկա։ Քրիստոնյաները բոլորը հավասար պարտականություններ ունեն, հավասար իրավունքներ ունեն, բայց քրիստոնյաների մեջ կան մարդիկ, որ տարբեր գործառույթներ ունեն։ Ուրեմն հոգևորականները տարբեր գործառույթներ ունեն, գործառույթով են տարբերվում, ոչ թե պարտականությամբ եւ իրավունքով։ Հոգևորականը զինվոր, հոգևորականը զենքով։ Մեր հասարակության համար ընդունելի է։ Երբ հոգևորականը սկսում է հայերի համար խոսել իրեն հուզող թեմաների մասին, խոսում է մտածել հայրենիքի մասին, այստեղ հակասական կարծիքներ են առաջանում։ Գուցե հարցս պարզունակ հնչի, բայց ո՞րն է հայ հոգևորականի առաքելությունը։ Հայ հոգևորականի առաքելությունը հայ հայրենասեր եւ աստվածասեր սերունդ դաստիարակել եւ ունենալն է։ Դա ավարայրում է դեռ ձևակերպվել այդ մոտեցումը վասն հավատո եւ վասն հայրենիաց։ Հետևաբար հայ հոգևորականի համար Աստված եւ հայրենիք հասկացողությունը, որ նժդեհը դնում է 451 թվականին է ձևավորվել։ Աստված նախ, բայց Աստծուց անմիջապես հետո հայրենիք։ Ինչու նախ Աստված, որովհետեւ Աստուծով ենք ձեռք բերել այս հայրենիքը։ Աստվածապարգև հայրենիք է։ Ուրեմն հայ հոգևորականի առաքելությունը պարզապես կրոնական դոգմաներ քարոզելը չէ, այլ հայ քրիստոնյա մարդ դաստիարակելն է։ Եվ դրանով ենք զբաղված 1720 տարի։ Կա կարծիք, որ հոգևորականները չպետք է խառնվեն քաղաքական գործընթացներին եւ հայտարարություններ չանեն։ Ուրեմն քաղաքական գործընթաց ասելիս պետք է հասկանան, թե ինչ է նշանակում քաղաքական գործընթաց։ Քաղաքական գործընթաց ասածը, որին չի կարող հայ հոգևորականը մասնակցել եւ այն էլ ոչ թե սահմանադրության արգելքով, այլ եկեղեցական ներքին կանոնադրության, դա որևէ կուսակցության պատկանել կամ որևէ կուսակցության օգտին աշխատելն է։ Սա է քաղաքական գործընթացը, որին չի կարող հոգևորականը եւ իրավունք չունի ներքին կանոնակարգով մասնակցություն ունենալու։ Դրանից դուրս չկա մի հարց, որտեղ իրավունք չունենա հոգևորականը մասնակցել, խոսք ասել եւ իր ներդրումը ունենալ։ Հիմա այս օրերին, երբ որ երկիրը ծանրագույն վիճակում է, հսկայական կորուստներ ունի տարածքային եւ մարդկային, հոգևոր, բարոյական, չի հայ հոգևորական պետք է լռի եւ դիտողի դերում լինի, զբաղվի դարձյալ կնոնքով եւ թաղումով։ Այդ է իրենց ակնկալիքը հայ եկեղեցուց։ Այդ չէ իրենց ակնկալիքը։
Իրենք ուղղակի ուզում են ցանկացած իշխանություն։ Այդ սխալը գործում էին նախորդ իշխանությունները, նախորդի եւ ամենից առաջ խորհրդային իշխանությունը։ Եվ այսօրվա իշխանությունները կրկնում են նույն սխալը, ինչի դեմ որ պայքարում էին իբրև թե։ Սա նշանակում է, որ իբրև թե էին պայքարում, այլ ոչ թե իրապես։ Բոլոր իշխանությունների ակնկալիքը այն է, որ հոգևորականությունը պաշտպանի իրեն։ Ուրեմն եթե մարտի 1-ին կարող էր եկեղեցին լռել ինչ-ինչ բաներ նկատի ունենալով, ինչը որ այսօր շահարկվում է, բայց մարտի 1-ին հայրենիք չի կորսվել, ոչ էլ 5000 զոհ է եղել 18-ից 20 տարեկան, այո 10 հոգու զոհվելն էլ է ողբերգություն եւ եկեղեցին հասկանում է այդ ողբերգության չափը, բայց իրար համարժեք չեն։ Եվ ուրեմն երբ որ դու ունեցել ես տարածքային հսկայական կորուստներ եւ տարածքային չել կարելի ասել, հայրենիք ես կորցրել։ Եվ ունես 5000 18-20 տարեկան երեխաներ, որոնք երեխաներ էին, 3 դեռ երեխաներ էին։ Եվ դու քեզ թվա թե ոչինչ չի պատահել, եւ պետք է դեռ հայ եկեղեցին պաշտպանի այն իշխանությանը, որը այդ դրա հեղինակն է, սա արդեն չափազանց է։ Սա արդեն չափազանց է։ Եվ հետո լրագրողները դեռ պետք է գաք եւ ասենք ամենաբարձր մագարտակով հարցնեք ինչու մարտի 1-ին լռում էիք, հիմա չեք լռում։ Ուրեմն համարժեք են սրանք։ Ուրեմն այս երկու ողբերգությունները իրար համարժեք են։ Այո, երկուսն էլ ողբերգություն են, բայց իրար համարժեք են։ Մի մարդու վթարից զոհվելն էլ է ողբերգություն, բայց դա համարժեք է հսկայական 10000 քառակուսի կիլոմետր հայրենիքի զոհաբերության 5000 երիտասարդների զոհաբերության եւ հարյուրավոր գերիների եւ անհայտ կորածների հետ համարժեք է, որ դու այդ հարցը տալիս ես։ Կարծում եք նման հարցեր ուղղորդված են։ Չգիտեմ, կամ տգիտությունից է գալիս, կամ ուղղորդված են։ Կամ տգիտությունից է գալիս, ինչը որ ավելի վատ է, քան եթե ուղղորդված լինեին։ Սրբազան հայր, վերջին շրջանում լուրջ քննադատություններ սկսվեց երկու կաթողիկոսների նկատմամբ, այսինքն հասարակությունը բաժանվեց երկու մասի, այսպես ասած։ Մի մասը, որը քննադատում էին կաթողիկոսներին, որ նրանք հայրաբար հորդորել են Նիկոլ Փաշինյանին հրաժարական տալ եւ հեռանալ երկրի ղեկավարումից, մյուս մասը ասում էր, որ եկեղեցին չպետք է նման կոչով հանդես գա։ Ոչ ոք իրավունք չունի որոշելու, թե եկեղեցին ինչ պիտի անի եւ ինչ պիտի չանի։ Չկա այդ մագիստերիոն, որ նման իրավունք եւ իրավասություն ունենա։ Չկա նման մագիստերիո։ Եկեղեցին ինքնաբավ, ինքն իրեն կարգավորվող, այո, ժողովրդից եկած ազդակները ընդունելով, բայց լիարժեք անկախ կառույց է եւ անկախ կառույց է հենց այդ հիշված Պապ Թագավորից ի վեր։ Ոչ մեկին չի ենթարկվում։ Ոչ մեկին չի ենթարկվել։ Ոչ Մոսկվային է ենթարկվում, ոչ Վաշինգտոնին, ոչ Ստամբուլին, ոչ էլ որևիցե մեկ այլ վայրից ինքը չի վերցնում իր ազդակները, ինքը ազդակները վերցնում է իր երկրից, իր ժողովրդից, իր հայրենիքի կարիքներից։ Ուրեմն առավել եւս, եթե չկա այդ կառույցը, որ իրավունք ունի եկեղեցում թելադրել, թե ինչ պիտի անի, ինչ պիտի չանի, չկա նաեւ այդ անհատը, որ իրավունք ունի կաթողիկոսներին ասելու, թե ինչ պիտի անեն եւ ինչ պիտի ասեն։ Կաթողիկոսներից բարձր հանգամանք զբաղեցնող երկրի եւ ազգային կյանքում չկա եւ չի կարող լինել։ Նախագահը չի կարող համարվել համարժեք, վարչապետը չի կարող համարվել համարժեք։ Չեն կարող, ուսենան չեն կարող։ Որովհետև ամենայն հայոց կաթողիկոսը բոլոր հայերի հոգևոր հայրն է Ավստրալիայից մինչև Չիլի։ Ով է Հայաստանի Հանրապետության նախագահը Չիլիի հայության համար։ Ուրեմն չկա մեկը, առավել եւս ինչ-որ իրեն մտավորական համարող մեկը, իրեն թույլ չպիտի տա կաթողիկոսների հասցեին բան ասելու։ Իսկ հասարակական գործիչը պիտի հասկանա, որ ինքը հասարակական գործիչ լինելով ով է, որ կաթողիկոսներին թելադրի, թե ինչ պիտի ասեն, կամ ինչ պիտի չասեն, կամ ինչ պիտի անեն, կամ ինչ պիտի չանեն։ Կաթողիկոսների կարող է, եթե անհրաժեշտություն ծագի, միայն կարող է ինչ-որ բան ասել եպիսկոպոսատ ժողովը։ Այն էլ եպիսկոպոսատ ժողովի ճնշող մեծամասնությունը։ Ուրիշ ոչ մի կառույց, ոչ մի անհատ իրավունք չունի կաթողիկոսներին թելադրելու։
Սրբազան հայր, վերջին տարիներին բավական ինտենսիվ արշավ է սկսվել եկեղեցու ուղղությամբ ու եկեղեցու դեմ։ Ինչ է սա, ուղղորդված գործողություններ, օբյեկտիվ դժգոհություններ, թե գուցե ուղղորդված գործողություն օբյեկտիվ դժգոհության հիմքով։ Գիտեք, պատերազմից հետո ինչ ուժ եղածա, որովհետև պատերազմի ընթացքում հայ եկեղեցու վարկը եւ հեղինակությունը բարձրացավ կտրուկ եւ հիմա էլ շատ բարձր է։ Որովհետև պատերազմում միակ կառույցը եղավ եկեղեցին, ով ամենացորդ կերպով առանց երկրորդական, երրորդական, չորրորդական բաներ հաշվի առնելու վազեց դեպի ռազմաճակատ եւ իր ողջ ուժերը ուղեց ուրեմն հայրենիքի պաշտպանության գործին։ Եվ բնականաբար եթե իշխանությունը ձախողվում է եւ խայդարակ է լինում, միշտեր եկեղեցու վարկը եւ հեղինակությունը բարձրանում է, ինչ պետք է անի իշխանությունը։ Պետք է փորձի վարկապեկել։ Ինքը իր վարկը չի կարող բարձրացնել, պետք է փորձի վարկապեկել եկեղեցուն։ Այն որ ասում եք ուղղորդված, ահավասիկ ուղղորդված։ Բայց այս բոլոր ամիսների ընթացքում հայ եկեղեցու վարկը ընկել է, ոչ։ Գնալով կշարունակի բարձրանալ։ Որովհետեւ մենք անձնական շահագրգռություններով հանդես չենք գալիս։ Հատվածական շահագրգռություններով հանդես չենք գալիս, ինստիտուցիոնալ շահագրգռություններով հանդես չենք գալիս։ Մենք հայրենիքի մասին ենք խոսում։ Հայրենիքի մասին ենք խոսում եւ հայրենիքի փրկության մասին ենք խոսում։ Ոչ թե անձնապես իմ փրկության կամ կաթողիկոսների փրկության մասին, ոչ էլ մեր ինչ-որ նյութական շահագրգռվածություն ենք ուզում մեջտեղ բերել։ Եվ եթե մենք լինեինք իրոք անտարբեր եւ անփույթ, եղա մեր զիշտներ ինչ գործն է 10,000 քառակուսի կիլոմետր է կորել։ Մեր Աստծո 5,000 հոգի է զոհվել կավել կամ պակաս։ Վարչապետը ես խեղկատակն է թե մի ուրիշ։ Մեզ ինչ։ Ինչ է Եթե մենք իրական, այսպես ասած, վերացական եկեղեցի լինեինք, ոչ թե ազգային եկեղեցի լինեինք, մեր պետք է չպետք է լիներ։ Ինչ ուզում է թող լինի։ Ինչ ուզում է թող լինի։ Մենք դրանից մեր կնուկներն են պակասում, պսակադրություններն են պակասում։ Եթե մենք մտածենք միայն ծիսական եկեղեցի լինելու մասին, հասկանում ես, ի՞նչն է մեր պակասում։ Ոչ մի բանը, բայց մենք ծիսական եկեղեցի չենք, ոչ էլ ինչ-որ մի հկայենք կամ սպայենք, որը մասնավոր խնդիր ունի, ինչ-որ իր փողը աշխատելու։ Մենք երկրի մասին ենք մտածում, հայրենիքի մասին ենք մտածում, ժողովրդի ազգի մասին ենք մտածում, եւ այդ մտահոգությամբ ենք խոսում։ Բայց դիմացը ստանում ենք adekvat պատասխան։ Դիմացը ստանում եք նորմալ, ասենք, եթե համաձայն չի իմ ասածի հետ, ստանում եք նորմալ քննադատություն կամ հերկում մեր ասածներին։ Չէ, միայն հայհոյանք։ Բայց մենք հայհոյում ենք։ Գուցե մարդիկ պատրաստ չեն լսելու ցավալի ճշմարտությունը։ Ոչ թե պատրաստ չեն, ցանկություն չունեն։ Ցանկություն չունեն։ Ինչու պետք է իրենց ցույց տաս իրենց թուլությունը, իրենց տգարությունը, իրենց սխալը։ Վախենում են։ Չեն վախենում, իրենք ուզում են այդ սխալի մեջ հարատևել, ինչու պետք է վախենան։ Որտեւ այդ սխալը իրենց ձեռնտու է։ Ինչպես այս իշխանության համար այն ինչ որ տեղի ունեցավ, ի սկզբանե ձեռնտու էր եւ իրենց ուզածն էր։ Իրենք ուզում էին պարփակել Հայաստանի Հանրապետության մեջ հայությանը եւ մնացած հարցերից ազատվել իբրև թե գլխացավանք։ Ինչեր անձամբ ձեզ համար հայրենիքի կորուստը եւ ընդհանրապես երկրում ապրող բոլորիս համար եւ նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր այս ամենը դեռ չեն գիտակցում։ Ուրիշների համար ես չեմ կարող պատասխանել, բայց ամբողջ ազգի համար սա երկրորդ մեծագույն կատաստրոֆան է եղեռնից հետո։ Երկրորդ մեծագույն կատաստրոֆան է։ Հենց այդ բառն եմ ուզում օգտագործել։ Աղետն է, համազգային աղետն է։ Իսկ ինձ համար ուղղակի ես ինչպես ասել եմ, կյանքի իմաստն եմ կորցրել։ Այն ամեն ինչի համար որ ապրել եմ, եւ պատանեկության տարին եւ երիտասարդության եւ նաեւ անցած 33 տարիներում որ հոգեվորական եմ կորցրել եմ։ Որն է այս ծանր իրավիճակից դուրս գալու ելքը կամ ձեր պատկերացումը։ Նախ ելքը դուրս գալու պետք է նախ գիտակցել թե ինչի մեջ ենք։ Նախ պետք է գիտակցենք թե ինչ սարսափելի բան է կատարվել մեզ հետ մեր մեղքով։
Եվ Բակրատ Սրբազանը, որ խոսում է աբաշխարությունից, դրան անմիջապես պետք է հետևի աբաշխարությունը։ Զղջումը, աբաշխարությունը, սեփական մեղքի, ամեն մեկիս մեղքի, այս ամբողջ համազգային ողբերգության մեջ ամեն մեկիս մեղքի գիտակցությունը եւ դրա դիմաց զղջումը եւ աբաշխարությունը։ Մինչեւ դա չենք ունեցել, չենք կարող ելք գտնել։ Հնարավոր չէ ելքը։ Եթե հասարակությանը զգալի մասը մտածում է, որ ինչ է կատարվել, որ նախ կատարվածը մեծ բան չի, իրենցը տվել ենք իրենց, ինչպես կարող ես դուրս գալ այս ելքից։ Ինչպես կարող ես վիճակից ելք գտնել, չկա այդպեսի բան, չի կարող։ Եվ դա մենք սա կրկնությունն է, անիվը կրկնվում է եւ 15 թվին էլ մենք այդ վերլուծությունը չենք կատարել։ Թե ինչու եղավ այդ աղետը մեզ։ Եթե այն ժամանակ վերլուծեինք, հասկանում ես, մեր երկրի սահմանները ավելի մեծ կլինեին, այսօր էլ այս երկրորդ պատուհասը մեր գլխին չէր գա։ Եկեղեցին եղել է միշտ համախմբման կենտրոնում։ Երբ մեծ մասսաներ կհասկանան դա, այսինքն երբ հայ ժողովուրդը կհամախմբվի եկեղեցու շուրջ ու կլսի Եկեղեցու շուրջ պետք չի համախմբվել, պետք է համախմբվել եկեղեցում։ Երբ կլինի այն։ Ինձ եք հարցնում։ Ես կարծում եմ, որ չի լինի։ Հերվածել ենք եկեղեցուց։ Չեք եղել եկեղեցում, որովհետեւ դուք միշտ եղել եք եկեղեցու շուրջ։ Իսկ եկեղեցու շուրջը նշանակում է, որ դիտում եք, թե ինչ է կատարվում եկեղեցում, բայց դա մեզ չի վերաբերում։ Դա գեղեցիկ տաճար է, գեղեցիկ շենք է, մտնում եք մոմ եք վառում։ Ինչպես ուղղել սխալը։ Ես ասեցի, ինչպես ուղղել։ Ուղղել պետք է սխալի գիտակցումով, զղջումով, աբաշխարությամբ։ Իսկ հոգևորականների թերացում չեք տեսնում այստեղ։ Գուցե թակենք բոլորի դուռը կամ հոգևորականները թակեն բոլորի դուռը եւ ներկայացնեն եկեղեցու դերը։ Գիտեք, թերացումը երկու ստեկ է։ Եթե մի կողմի վրա ծանրանանք, կարող ենք ասել, որ մեղավոր են միայն հոգևորականները։ Այդ թող դաստիարակեին, 1700 տարի ինչով են զբաղված եղել։ Չէ՞։ Եթե 1700 տարի հետո էս է մեր վիճակը, ուրեմն եկեղեցին չի դաստիարակել։ Սա միակողմանի է։ Բայց մյուս կողմն էլ է շատ միակողմանի, որ ասենք այս ժողովուրդը չի դաստիարակվում։ Դա էլ է միակողմանի։ Ուրեմն ոչ մենք պետք է միակողմանի նայենք, ոչ դուք պետք է միակողմանի նայենք։ Ամեն մեկը պետք է նայի, որ այո մենք ապառաշ չլինենք, ինչպես Ավետարանն է ասում, որ ինչ էլ ցանես չի աճի, եւ այստեղ ցանողը մեղավոր չի։ Չէ, ավետարանական առակն է, չէ։ Որ ասում ապառաժի վրա անգավ սերմը, մի քիչ ծլեց, չորացավ ամիջապես։ Ուրեմն ժողովուրդը չպետք է ապառաժ լինի։ Եթե ապառաժ է, ինչքան ուզում է թող ցանի հոգևորական, ինչքան ուզում է խոսի։ Ուրեմն ժողովրդից քայլ պետք է լինի ապառաժ չլինելու, ինքը պետք է գիտակցի, որ ես իրավունք չունեմ ապառաժ լինելու։ Ես պետք է լինեմ պարար թող։ Բայց եթե պարար թողում ցանող չլինի, էլի մոլախոտ կաճի։ Չէ՞։ Ուրեմն ժողովրդից պահանջվում է լինել պարար թող, հոգևորականից պահանջվում է այդ պարար թողը ոռոգել, ցանել, ջրել, աճեցնել, խնամել։ Եթե շարունակի ժողովուրդը մնալ ապառաժ, ոչ մի սուրբ հոգևորական չի կարող ապառաժը վերածել պարար թողի։ Դա ինքը պետք է իրեն պարար թողի վերածի։ Այսինքն լսելու կարողություն նախ պետք է ունենա։ Մեր ժողովրդի մի զգալի հատված լսելու կարողություն չունի։ Այ հիմա ձեր հենց նույնիսկ ասենք այս տեսանյութը գդրվի համացանցում, ասենք 10-ից, չգիտեմ քանիսը, հենց տեսան տերդերի դեմքը կփոխեն, չեք ասեն, այս տերդերին ինչ պետք է լսեմ, ինչ պետք է ասած լինի այս տերդերը։ Որտեղից է գալիս սա, կրթության խնդիր է։ Անշուշտ կրթության խնդիր է, լուսավորության խնդիր է, բայց միայն եկեղեցու խնդիրը չի։ Ընտանիքի խնդիրն է, դպրոցի խնդիրն է, փողոցի խնդիրն է։ Մարդը ընդհանրապես որտեղ է դաստիարակվում։ Ընտանիքում, դպրոցում, փողոցում։ Այս երեքը եթե լինում են եկեղեցվո տանիքի տակ, ուրեմն փրկված են։ Այդ երեխան, այդ սերունդը փրկված է։ Բայց եթե այս երեքից որևիցե մեկը եկեղեցու տանիքից դուրս է, արդեն կրթությունը կաղում է։ Ընտանիքդ կարող է շատ նորմալ
ընտանիք լինել, եկեղեցականացած եկեղեցուն։ Բայց գնաց դպրոցում ասել, որ քո ընտանիքը սխալ է, ինչպես ինձ են ասել։ Ես ընտանիքում ստացել եմ կրոնական դաստիարակություն, առաջի դասարանում գնացել եմ դպրոց սովետական տարիներին, դպրոցում իմացել եմ, որ Աստված չկա։ Ուրեմն առաջի դասարանում իմ մոտ հարց է ծագել արդեն 7 տարեկանում, թե ով է ճիշտ։ Մայրս, թե ուսուցիչը։ Իսկ փողոցում երբ որ տեսնում ես մի երրորդ ճշմարտություն, հասկանում ես, արդեն ընդհանրապես շեղվում ես, մոլորվում ես։ Ուրեմն փաստորեն ոչ թե երկուսի մեջ է ընդրություն, այլ երրորդ էլ կա։ Իսկ փողոցը կարող է շատ այլանդրակներ առաջարկել, ոչ թե միայն երրորդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ։ Չէ՞։ Բայց եթե այս բոլորը լինում են եկեղեցվո տանիքի տակ, եկեղեցականացած դպրոց, ոչ թե տերդերացած, եկեղեցականացած դպրոց, եկեղեցականացած ընտանիք, եկեղեցականացած փողոց, շատ պարզ է, որ մարդը ինչ կրթություն եւ ինչ դաստիարակություն ունի ստանա։ Դե մենք որոշեցինք, որ հայ եկեղեցու պատմություն առարկան այլևս մեզ հարկավոր։ Հա, շատ լուրջ հիմա մարդիկ որոշել են, որ պետք է հանեն, հա, շատ լուրջ տրամադրված են։ Հայ եկեղեցու պատմություն առարկան պետք չի, ընդհանրապես կրոնագիտական դաստիարակությունը պետք չի։ 30 տարի անկախ երկիր ունենալով եւ հայտարարելով, որ առաջի քրիստոնյա երկիրն ես, հա, դու ուզում ես հանես կրոնական դաստիարակությունը, քրիստոնեական դաստիարակությունը դպրոցից։ Է հանի։ Հետո կմեղադրես եկեղեցուն, ասել է, որ ինչ դաստիարակեցիք։ Բայց դարձյալ ասում եմ, որտեղ դաստիարակի։ Եկեղեցին, երբ որ ոչ ընտանիքի, այսպես ասած, հովանավորն է, Տերը չենք ուզում լինել, հովանավորն ենք, ոչ ընտանիքի հովանավորն է, ոչ դպրոցի հովանավորն է, ոչ էլ առավել ևս փողոցի։ Եկեղեցին եւ Հայաստանի Հանրապետության որևիցե իշխանություն երբևիցե եղել են ներդաշնակ։ Գործել են ներդաշնակ։ Ոչ։ Եղել են ավելի լավ, այսպես ասած, իրար հետ համագործակցության որոշ օրինակներ, բայց ոչ մի իշխանություն էլ չի հասկացել ամբողջական կերպով եկեղեցու դերը եւ նշանակությունը։ Եթե հասկանար, ուրեմն ինքը կզորացներ եկեղեցուն։ Կզորացներ բոլոր առումներով։ Ինչպես 70 տարի սովետական պետությունը թուլացրել է, որովհետեւ իր նպատակը թուլացնելն էր, մարդը հստակ նպատակ էր ձևավորել, ոչ միայն թուլացնել, ոչնչացնել։ Սովետականի, ինչից որ դուք տեղյակ չեք, երիտասարդները։ Տեղյակ ենք պատմությունից։ Պատմությունը ուրիշ բան է, իրականությունը դրա մեջ ապրելը լրիվ ուրիշ բան է։ Ուրեմն սովետական պետությունը իր արժեվ նպատակ էր դրել եկեղեցին ոչնչացնել, ոչ միայն թուլացնել, ոչնչացնել։ Եվ այդ ուղղությամբ ամբողջ պետական ապարատը աշխատում էր։ Եթե մի գյուղում 20 հոգի հավաքվեր, ասենք թե եւ ասեր, եկեք նամակ գրենք Երևան եկեղեցիների խորհուրդ, որ մեր եկեղեցին բացեն, հասկանում ես, անմիջապես պետական դիրեկտիվներ կգնային այդտեղ գյուղսովետի նախագահին, պարտկոմին, սովխոզի դիրեկտորին, չգիտեմ, դպրոցի դիրեկտորին, բանի, թե ես ոնց եք թույլ տվել, որ 20 հոգի գյուղում, հա, իրեն հավատացյալ է համարում։ Այս 30 տարում որևիցե մի կիսա դիրեկտիվ, քառորդ դիրեկտիվ 5% դիրեկտիվ, 1% դիրեկտիվ, որևէ գյուղին գնացել է պետական ամենաբարձր կառույցների կողմից, ինչպես եղել է ընտրությունների ժամանակ, այսքան ձայն կբերեք։ Եղել է որևիցե մի դիրեկտիվ ասելը, որ ձեր եկեղեցին էս ինչ վիճակում է։ Ով պետք է սարքի ձեր եկեղեցին։ Ով պետք է վերակառուցի ձեր քանդածը։ Չէ՞ որ դուք եք քանդել, թուրքը չի քանդել ոչ մի եկեղեցի Հայաստանի Հանրապետության այս տարածքում վերջին 100 տարում։ Եղել է նման դիրեկտիվ։ Եղել է նման դիրեկտիվ, օժանդակեք հոգևորականներին իրենց ծառայության մեջ։ Ոչ թե 10 ռուբլու փոխարեն 50 ռուբլի տվեք։ Օժանդակեք իրենց ծառայության մեջ։ Եղել է նման դիրեկտիվ։ 30 տարում երբևիցե որևիցե մի իշխանություն հետաքրքրվել է, թե առաջնորդը առաջնորդարանում գրասենյակ ունի կամ ոչ։ Գյուղում քահանան բնակարան ունի, թե չէ։ Հետաքրքրվել է։
Ուրեմն եթե դուք ասում եք համագործակցություն ներդաշնակ ֆլան ֆստան, դա նշանակում է նախ եւ առաջ միմյանց օգնել։ Եվ ուրեմն եթե պետությունը 30 տարի չի տեսել, որ եկեղեցին ճնշված, տառապած, զրկված, զարգված 70 տարի եկեղեցի ինքնուրույն, զորով, շարով, ինքնուրույն, առանց մի պահանջ ներկայացնելու, ասելու բեր վերադարձրու իմ բոլոր իմ ունեցվածքը, ինչ որ չես կարող վերադարձնել, բեր հադուցիր։ Եթե օդար եկեղեցի լինեինք, կդնեինք նման պահանջ։ Բայց լինելով ազգային եկեղեցի, ասել ենք թող պետությունը իր հարցերը լուծի, մենք ոչինչ։ Բայց մի անգամ պետությունը ասել է նման բան, թե սրբազան, որևիցե մի սրբազանի։ Վերջ-վերջո ինչով ես ապրում, ինչպես ես ղեկավարում ես կառույցը։ Վերջ-վերջո սա կառույց է, որը նաև վարչական կառույց է։ Երկնքի կառույց չի, օդով չի սնվում, հասկանում ես, էլեկտրաէներգիա է սպառում, ջուր է սպառում, գազ է սպառում, ջերուցումը պետք է եւ այլն, չէ՞, բոլոր այս հարցերը ինչպես է հոգում այս եկեղեցին։ Եվ ինչպես հասարակության մի զգալի մասը, այս պետական բարերարները կհոգ, ինչ բարերար, բարերարներին քանի անգամ պետք է ծնկաչոք խնդրի այս առաջնորդը, որպեսզի բարերարը տա։ Բարերար ի՞նչ է նշանակում։ Բարերարը նշանակում է պարագայական օժանդակություն, այսօր կա, վաղը չկա։ Բայց 30 տարի մի բան արել են, որպեսզի եկեղեցին զորանա։ Դե խոսքը պետք է հայելաձև նայել, ինչ է արել սովետական պետությունը, եկեղեցին քանդելու մեջ, եւ ինչ է արել 30 տարում ազգային պետությունը եկեղեցին վերականգնելու մեջ։ Բայց այստեղ համարժեք չեն։ Նրանք արել են ամեն ինչ եւ չեն հաջողվել անշուշտ, չէին էլ կարող հաջողվի ոչնչացնելու եկեղեցին։ Իսկ սրանք չեն արել ոչինչ։ Որպես եկեղեցին վերագտնի այն վիճակը, ինչ որ ուներ 1920 թվականին։ 1900 քանի անգամ ես 20 տարի է ասում եմ, բայց ոչ մեկի վեճը չի, թե այսինքն կարծես թե թիվ եմ ասում, ես դատարկ մի բան ասում եմ, ոչ լսում են, ոչ հասկանում են։ Ես ասում եմ, որ առաջի տարին էլ եմ ասել, այ 22-րդ տարին էլ եմ ասում իմ առաջնորդության։ 1937 թվականին Շիրակի թեմից գնդագահարվել է, միայն գնդագահարվել է, չեմ խոսում աքսորվածների, բանդարգվածների, այդ տարիներին սեփական մահով ճնշումներից, ինֆարկտից ու ինսուլտից մահացած քահանաների մասին չեմ խոսում։ 37 թվականին միայն Շիրակի թեմում գնդագահարվել է 25 քահանա։ Այսինքն 1937 թվականին Շիրակի թեմում դեռ 25 քահանա կար, որոնց գնդագահարել են։ Այսօր 2021 թվականին անկախությունից 30 տարի հետո Շիրակի թեմը դեռ 20 քահանա ունի, 25 քահանա չունի։ Եվ սա չի մտահոգում պետությանը, եւ երբեք չի մտահոգել, ոչ 2000-ին, ոչ 2010-ին, ոչ 2020-ին։ Ես այս թիվը որ ասում եմ, որ անդրադարձ ունենան, ոնց է 37 թվականին 20-ի քահանայից ավել է ունեցել, որ 25-ին գնդագահարել են, չէ՞։ Իսկ այսօր 20-ի քահանա չունի Շիրակի թեմը, եւ ոչ մեկին չի մտահոգում։ Պիտի մտահոգի միայն առաջնորդին եւ պիտի մտահոգի միայն ամենայն հայոց կաթողիկոսին։ Ուրիշ ոչ մեկը չպիտի մտահոգվի այս հարցով։ Եվ դուք խոսում եք, որ իշխանություն, եկեղեցի համագործակցություն ներդաշնակ էս այն։ Այս իրավիճակում լուսավոր կետը ո՞րն է։ Լուսավոր կետը հայրենիքն է։ Պահպանելու ենք։ Դե մենք փորձում ենք, աշխատում ենք, պայքարում ենք, պատրաստ ենք զոհվելու։ Մնացածի գործն է։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, Սրբազան հայր։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ։